Երևանի սրտում, Կասկադում, Գաֆեսչյան արվեստի կենտրոնում օրերս բացվեց հրաշալի քանդակագործ 20-րդ դարի հայ քանդակագործության մեջ կարևորագույն ավանդ ունեցող արվեստագետ Թերեզա Միրզոյանի 100-ամյա հոբելյանին նվիրված ցուցադրությունը։ Այս ցուցադրությամբ մենք ամփոփում ենք արվեստագետի ամբողջ ամցած ուղին, սկսած դեռևս 1950-ական թվականից մինչև 2000-ականներ, եւ այդ իմաստով շատ կարևոր է մեր ինստիտուցիայի համար անդրադառնալ այս արվեստագետին, քանզի այն արվեստագետներից է, որ կարևոր ներդրում է ունեցել ընդհանրապես կերպարվեստի զարգացման մեջ, հատկապես քանդակագործության մեջ, հանրային նաև ստեղծագործություններ ունի, այդ թվում Երևանում, Գյումրիում, Սիսիանում, Չալենցավանում ժամանակին ուներ, ցավոքսորտը հիմա չի պահպանվել, եւ Գաֆեսչյան արվեստի կենտրոնը իր առաքելությունը իրականացնելով ներկայացնելու հայկական մշակույթի լավագույնը աշխարհին, նաև պետք է անդրադառնալ Թերեզա Միրզոյանին եւ ընդհանրապես այս հոբելյանը զուտ առիթ է, այսինքն անգամ եթե հոբելյանը չլիներ, արժեր ցուցադրություն իրականացնել, եւ սա մեր առաջ չին անհատական ցուցադրությունը, որին այս ժամանակ մենք անդրադառնում ենք կին արվեստագետին։ Իհարկե մենք նախագիծ ենք ունեցել ցուցադրություն 2017 թվականին, որ միայն կին արվեստագետներ են ներգրաված եղել, բայց անհատական ցուցադրություն առաջինն է եւ բնական է սա շարունակական կլինի։ Առաջինը լինելու նուրբ արվեստը ուղեկցում էր Թերեզա Միրզոյանին իր ողջ կյանքի ընթացքում։ Թբիլիսիի Գեղարվեստի Ակադեմիայի քանդակի բաժինը գերազանցությամբ ավարտելուց հետո Թերեզան ստաժավորման մեկնեց Մոսկվա։ Հանրաճանաչ քանդակագործներ Մուխինայի եւ Տոմսկու արվեստանոց։ Ճակատագրի բերմամբ Մոսկվայից Թիֆլիս վերադառնալիս գնացքում նա հանդիպեց քանդակագործ Արա Սարգսյանին, ով Հայաստանում հիմնադրում էր Գեղարվեստի ինստիտուտը։ Արա Սարգսյանը Թերեզային հրավիրեց Հայաստան նորաբաց ինստիտուտում աշխատելու։ Թերեզան համաձայնեց։ Այդ օրվանից սկսած նա դարձավ ինստիտուտի առաջին դասախոսներից մեկը։ Այս տարի Գեղարվեստի Ակադեմիայի քանդակի բաժինն անվանեցին Թերեզա Միրզոյանի անունով։ Շուրջ 60 տարվա ընթացքում բազմաթիվ քանդակագործներ, խոսքը հատկապես 20-րդ դարի երկրորդ կեսի հայ քանդակագործական դպրոցի մասին է, բազմաթիվ քանդակագործներ անցել են հենց Թերեզա Միրզոյանի դպրոցով։ Թերեզա Միրզոյանը ամենաշատ ուսանողներն ա տվել Գեղարվեստի Տատերական ինստիտուտում։ Ես այդ բանակի զինվորներից մեկն եմ, Թերեզ Գագնայի։ Հրաշք մարդ, հրաշք քանդակագործ։ Ինձ ասում են, որ քո մայրն է։ Իսկապես մայրություն էր անում, իսկապես շատ մեծահոգի աղա, բաց սիրտ, վերինաշճանի ազնիվ, վերինաշճանի պրոֆեսիոնալ, բարեսիրտ, մեծահոգի կին էր, մայր, որովհետև ես իրեն ընդունել եմ որպես իմ հարազատ մոր նման, ու շատ քանդակագործներ իրեն այդպես են ընդունել։ Այսօր, երբ ես Թերեզա Միրզոյանի ծննդյան 100-ամյակին նվիրված ցուցահանդեսին եմ, ինձ համար երևի թե որևիցե մեկի համար այդքան էմոցիոնալ չի, բացի ընտանիքի անդամներից, բարձր, որովհետև ես շատ երիտասարդ հասակում առաջին անգամ ինտերվյու եմ վերցրել 18 թե 19 տարեկան էի, որ առիթ եղավ մուրճը կնոջ ձեռքերում, այդպես էլ վերնագրել էի, որ առիթ եղավ Կասկադի իր տանը, իր արվեստանոցում հանդիպելու Թերեզա Միրզոյանին, ով շատ խնամքով բացում էր ու շատ մեծ հաճիքով պատմում էր իր գործերի մասին։ Թեև 20-րդ դարում կինն իր տեղը գրավել էր ուժ և տղամարդկություն պահանջող մի շարք մասնագիտություններում, սակայն այսօր էլ դժվար է պատկերացնել կնոջ նուրբ ձեռքերը քար մշակելիս կամ մետաղի վրա աշխատելիս։ Կարծես գերբնական մի ուժ ստիպում է թողնել դեռհնուց ի վեր կնոջը բնորոշ աշխատանքը, իջնել արվեստանոց, ձեռքը վերցնել մուրճը և ուժգին հարվածներով քարը ենթարկել իրեն։ Թերեզա Միրզոյանը պատկանում էր այդ համարձակ կանանց թվին։ Մի քիչ ժամանակավրեպ է հնչում 2021 թվականին, 21-րդ դարում այդ արտահայտությունը, բայց ամեն դեպքում հատկապես քանդակագործությունը միշտ գերակայված է եղել տղամարդ արվեստագետների կողմից, ընդհանրապես վիզուալ արվեստում տղամարդիկ ավելի շատ են եղել տարբեր օբյեկտիվ, սուբյեկտիվ պատճառներով, բայց քանդակագործության գլխավոր օբյեկտիվ պատճառը է նաև այդ ծանր ֆիզիկական աշխատանքն է, քարի հետ կաշխատես, մետաղի, թե դամ նույնիսկ գիպսի կամ կավի, ամեն դեպքում դա ֆիզիկական որոշակի հմտություններ է պահանջում, որ կանայք չունեն այդքան ինչքան տղամարդիկ, եւ այդ իմաստով այո, շատ հետաքրքիր է, որ հենց Թերեզա Միրզոյանը նաեւ մոնումենտալ քանդակագործության մեջ է իրեն դրսեւորել։ Վերջին մեր 1000-ամյակում մեր հայերը պետք է հպարտանան եւ ուրախանան եւ գայծեմնի կուրաշտու քանդակագործով եւ Թերեզա Միրզոյան քանդակագործով։ Երբեմն ասում են տղամարդու գործը, ոչ, դա հոգու, ոգու, շունչ
պոետիկ մարդու, դա կլինի կին, թե տղամարդ պոետիկ մարդու գործ է քանդակությունը։ Եվ հիմա այս ցուցանտեսը շատ ուսանելի ցուցանտես է մեր կերպարվեստագետների համար։ Դա կերպարվեստագետներ նկատի ունեն ոչ միայն քանդակագործներ, այլև նկարիչներ, գրաֆիկներ, գունանկարիչներ, որոնք սրանից պետք է սովորեն մարդու մարմնի գեղեցկությունը, էֆեկտը ծավալների միջոցով, եռաչափ ծավալների միջոցով մարդկանց ներգաղթնել, մարդկանց հասկանալի է։ Ես կուզենայի, որ նայեն ցուցանտեսը և ոչ թե միայն նայեն, այլ տեսնեն։ Ինձ թվում է, այստեղ կարելի է շատ հետաքրքիր ձևով նկատել, թե ինչքան լայն է եղել դիապազոնը արվեստագետի թեմաների ընտրության տեսանկյունից, տեխնիկաների տեսանկյունից, նյութերի տեսանկյունից, որ օգտագործել է, այսինքն հրակավ, գիպս, բրոնզ, փայտ, պղինձ, այն ինչ որ հետաքրքիր է հենց զուտ ձեռագրային առումով, դա նրբության հետ միասին նաև որոշակի, ես անգլերեն լավ բարգա, body language, այսինքն մարմնի հետ աշխատանք, ինքը շատ լավ, դա կարելի է թե իր մեծ քանդակներում նկատել, թե ավելի փոքր պլաստիկայի մեջ, թե նա ինչպես նաև անատոմիկ իմաստով շատ լավ ընկալել է մարմինը, և նաև մարմնի շատ տարբեր շերտեր է բացահայտել, այդ մարմնի դիրքերով, տարբեր ձևերով կարող էր ինչ-որ տարբեր մտքերի մասներ ներկայացնել, այսինքն դա քանդակները չեն խոսում, բայց իր դեպքում նրանք կարծես պատմում են, թե այդ պահին ինչ էմոցիոնալ կարգավիճակում են գտնվում։ Նաև կարևոր է, թե ինչպես է նա մեկնաբանում նաև արդեն դասական դարձած որոշակի թեմաներ, օրինակ պետայի թեման, այսինքն տիրամոր ողբը, կուժով աղջկա թեման, ինչպես է նա մեկնաբանում, գաղափարներ, ընտանիք, մայրություն, հայրենիք, բայց նաև կյանքի վերջում արդեն որոշակի հոգևոր նաև թեմաներ անդրադառնում, ինչպես հրեշտակների առանձին շարք, որ ինքը արել է դեր 90-ականներին սկսած և 2000-ականներին շարունակել և աշխատել ոչ միայն Հայաստանում, այլև Ամերիկայում, նույնիսկ մասսայական արտադրության մեջ ինքը իր ներդրումն է ունեցել, օրինակի համար նույն Սիլվա Մինասյանի կերպարը, բալետի պարուհի, որ դարձել է այդ ճենապակու գործարանի կողմից արտադրվել և կարելի է ցանկացած բնականում երևի Հայաստանում շատերի տանը տեսնել, բայց ոչ բոլորը գիտեն, որ հեղինակը հենց Թերեզա Միրզոյանն էր։ Մենք հիմա իմ ետևում տեսնում ենք մի գործ, որը պոստմոդեռնիստական այնքան էսօրվա, այնքան ձգտում են լինել այսպիսին, ինչ-որ տեզիկը, այդպես են ասում ընտանիքի անդամները, Թերեզա Միրզոյանը արել է շատ վաղուց։ Քանի որ կանգնած եմ հիմա մի քանդակի կողքին, որը իմ քանդակն է, ես կուզենայի պատմել այդ պատմությունը, 16 տարեկան էի ու այն ժամանակ բավականին դժվար տարիներ էին և Գեղարվեստի ակադեմիան չուներ նատուրաներ, բոլորը մեծ էին, 70 նանց կանայք էին և տատիկս ասեց իմ ուսանողները երիտասարդ աղջիկ չեն քանդակել, ես խնդրում եմ որպեսի գազ ինստիտուտ և որպես բնորդուհի իմ ուսանողների համար մի երկու ամիս ամառային արձակուրդներին կանգնես, բնականաբար պարուհուս գեստով էի, այն ժամանակ պարում էի, մտածում էի ճիշտ ասած երկար, ասես ես քեզ խոստանում եմ, որ եթե գաս, ես քո քանդակը կանեմ, կձուլեմ և կնվիրեմ քեզ։ Այսօր այնքան ուրախ եմ, որ այն ժամանակ համաձայնվեցի, որովհետև այսօր ունեմ երկու քանդակ, հրաշալի քանդակագործ Թերեզա Միրզոյանի կողմից։ Թերեզա Միրզոյանը 20-րդ դարի բացառիկ կին քանդակագործներից մեկն էր Հայաստանում։ Բացի այդ, նա այն եզակի կին արվեստագետներից էր, որ աշխատում էր մոնումենտալ քանդակագործության բնագավառում։ Իր 65-ամյա դասախոսական գործունեության ընթացքում Թերեզա Միրզոյանը դաստիարակեց քանդակագործների մի քանի սերունդ։ Հայտնի քանդակագործ Արա Հարությունյանը երբեմն կատակով ասում էր. «Թերեզա, ես ոչ մեկին չեմ ասում, որ դու ինձ դաս ես տվել. Թե չէ կնայեմ իմ սպիտակ բեխերին ու կմտածեմ, որ դու 100 տարեկան ես»։ Ինքը շատ գնահատված սիրված է եղել ոչ միայն որպես արվեստագետ, այլև շատ այլ նկարիչների համար եղել է նաև մուսա։ Այդ իսկ պատճառով ցուցադրության շրջանակում նաև անդրադառնում ենք այն մի շարք դիմանկարներին, որ այլ արվեստագետներ են իրեն ներկայացրել իրենց աշխատանքներում։ Մի դեպ պատմեմ Միրզոյանից, ուրեմն արվեստանոցում եմ, դուռը բացեց, մտավ ներս, տղաները բոլորը կան, դա պատերազմի տարիներն էր 90-ականներին, ասեց, արի մի հատ իրար հետ մի տեղ գնանք, թևան ցուկ վերցրեց, ինձ իրար հետ քայլում ենք Մոսկովյան փողոցով ու ինձ տարավ դեպի Ղարաբաղ կոմիտե։ Երբ որ հասանք տեղ, քանդակագործ Հովանեսյան Յուրակա Ղարաբաղից, ով այդ կոմիտեում տնորինում էր, գրպանից հանեց մի ադամանդե մատանի ու դրեց Յուրայի սեղանին, ասեց, «Յուրա ջան, էս էլ իմ կողմից, տես ինչ եք անում,
այսքանը կարամանեմ։ Պատկերացրեք այն ժամանակ ամեն մարդ ունել դժվար էր կյանքը, այդ զիզողությունների չէր գնա։ Բայց Միրզոյան, Թերեզան, մեր շատ սիրելի ադամանդե այդ բավականին թանգարժեք մատանին դրեց հայրենիքի ծախսերը հոգալու համար օգնություն Արցախին։ Տերեզա Միրզոյանի աշխատանքների ցուցադրման շրջանակներում Գաֆեսչյան արվեստի կենտրոնը նախատեսում է նաև կրթական ծրագիր։ Ինչպես եւ բոլոր մեր ցուցադրությունները, Տերեզա Միրզոյանի այս ցուցադրությունը եւս կունենա կրթական ծրագիր։ Իհարկե սովորաբար մեր կրթական ծրագրերը հիմնված են լինում հենց կոնկրետ տվյալ ցուցադրության վրա, բայց այս անգամ մենք մի փոքր ընդլայնում ենք եւ թեպետ առանցքում դարձյալ Թերեզա Միրզոյանն է եւ իր արվեստը, բայց նաեւ օգտվելով առիթից կանդրադառնանք 20-րդ դարի մյուս մեր անվանի հայ նկարչուհիներին, թեպետ ավելի լավ էր, որ սա անակնկալ մնա, բայց վերջում մենք ունենալու ենք հսկա մի քարտեզ, որի վրա մագնիսներով փակցվելու են մեր այն ծրագրի ընթացքում այն բոլոր կին արվեստագետների իկոնիկ ստեղծագործությունները, որոնց մասին մենք խոսելու ենք հենց կրթական ծրագրի ընթացքում։ Երկու ամիս դեռ բաց է ցուցահանդեսը, այցելեք ու զգացեք, թե քարը ինչպես կարող է խոսել, բրոնզը ինչպես կարող է հմայք ու նազանք ստանալ, ու ինչքան գեղեցիկ կարող է լինել ուժեղ կինը չկորցնելով հմայքն ու կանացի լինելը։